Եկեղեցուց անջատված, ամեն ոք միանում է շնացող կնոջը և օտարանում եկեղեցու ուխտից։ Իհարկե խոսքը առաքելահիմն եկեղեցու մասին է։ Քրիստոսի եկեղեցին լքողը զրկվում է Քրիստոսի պարգևներից և եկեղեցու համար նա օտար է, անպիտան ու թշնամի։ Ով եկեղեցին իբրև մայր չի ճանաչում, չի կարող Աստծուն իբրև հայր ունենալ։ Սիրելիներ, սրանք Սուրբ Կիպրիանոս Կարթագենացու խոսքերն են։ Սուրբ Կիպրիանոս Կարթագենացին խոսում է մի եկեղեցու մասին, ընդհանրական և առաքելական Սուրբ եկեղեցու մասին։ Եվ բոլոր այն կրոնական կառույցները, որոնք բաժանված են առաքելահիմն եկեղեցուց, հերծված են և աղանդ։ Եկեք միասին լսենք, թե ինչ է ասում այս ամենի մասին Սուրբ Կիպրիանոս Կարթագենացին։ Շարունակենք։ Եկեղեցուց դուրս գտնվողը կարող է փրկվել միայն այն դեպքում, եթե Նոյան տապանից դուրս գտնվող որևէ մեկը փրկված լիներ։ Տերն այսպես է մեզ խրատում. «Ով ինձ հետ չէ, իմ դեմ է, և ով ինձ հետ չի հավաքում, ծրում է»։ Քրիստոսի խաղաղությունն ու միաբանությունը խաթարողը Քրիստոսի դեմ է գործում։ Ոչ թե եկեղեցում, այլ մեկ ուրիշ տեղ հավաքվողը մսխում է Քրիստոսի եկեղեցին։ Տերն ասում է. «Ես և իմ Հայրը մի ենք, և կրկին հոր, որդու և Սուրբ Հոգու մասին գրված է»։ Սրանք երեքը մի են։ Ով կարող է մտածել, որ Աստվածային անփոփոխելիության վրա հիմնված ու երկնային խորհուրդներին միացած այդ միասնությունը կարող է խախտվել եկեղեցու մեջ և մասնատվել հակամարտող ցանկությունների տարաձայնությամբ։ Ոչ, ով նման միությունը չի պահպանում, չի հետևում Աստծո օրենքին, չի պահում հավատն առ Հայր ու Որդի, չի հետևում փրկության ճշմարիտ ճանապարին։ Միասնության այդ խորհուրդը, այդ անխախտ համերաշխության միությունը մատնանշվում է Տեր Հիսուս Քրիստոսի պատմուճանի մասին ավետարանական պատումի մեջ։ Պատմուճանը չբաժանվեց ու չպատրվեց, այլ ամբողջապես ըստ վիճակահանության հասավ մեկին, և նա տնորինեց այն առանց բաժանելու ու ապականելու։ Սուրբ գիրքն այդ մասին ասում է. «Իսկ քանի որ պատմուճանը առանց կարի էր վերևից ներքև ամբողջովին հյուսած շուրջանակի, ուստի միմյանց ասացին. «Այդ չպատրենք, այլ դրա վրա վիճակ գցենք, ում որ ելնի»։ Այն իվերուստ ուներ միասնականությունը, որ բխում էր երկնքից, հորից, և այդ իսկ պատճառով չէր կարող պատրվել նրանց կողմից, ով տիրացավ դրան ամբողջապես, մեկընդմիշտ պահելով ամուր ու անբաժան կապը։ Ոստի Քրիստոսի եկեղեցին պարակտողը չի կարող տիրանալ Քրիստոսի պատմուճանին։ Ընդհակառակը, երբ Սողոմոնի մահից հետո նրա թագավորությունը և ժողովուրդը պետք է բաժանվեին, Աքյամարգարեն դաշտում հանդիպելով Հերոբովամ թագավորին, իր հագուստը պատառոտում է 12 կտորների և ասում. «Արքես 10 կտոր, քանզի Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Ահա ես Սողոմոնի թագավորությունը ձեռքից խլելով պիտի պատառոտեմ և քեզ պիտի հանձնեմ 10 ցեղ, իսկ 2 ցեղը թող նրան մնա հանուն իմ ծառադավթի և հանուն Երուսաղեմ քաղաքի, որն ընտրեցի Իսրայելի բոլոր ցեղերին պատկանող քաղաքների միջից»։ Այսպիսով, երբ Իսրայելի 12 ցեղերը պետք է բաժանվեին, Աքյամարգարեն պատրեց իր զգեստը, սակայն Քրիստոսի ժողովուրդը չպետք է բաժանվի, ինչպես Քրիստոսի ամբողջությամբ միակար պատմուճանը չի պատրվել դրան տիրացողների կողմից։ Իր կարվածքի անբաժան ամրությամբ այն մատնանշում է Քրիստոսով զգեստավորված ամենքիս անբաժան համաձայնությունը։ Այսպիսով, Տերն իր զգեստի խորհրդավոր նշանով կանխավ պատկերեց եկեղեցու միասնությունը։ Ով է այդչափ անորեն և ուխտադրուշ, որ այդքան վարակված է պարակտումների կրքով, որ հնարավոր է համարում և համարձակվում է Աստծո միությունը տիրոջ զգեստը Քրիստոսի եկեղեցին պարակտել։ Ինքը Տերը իր ավետարանում մեզ հիշեցնում է և ուսուցանում ասելով. «Եվ պիտի լինի մի հոտ և մի հովիվ»։ Ով կմտածի, որ միևնույն տեղում կարող են լինել կամ բազում հովիվներ, կամ շատ հոտեր։
Պողոս Արաքյալը մեզ միևնույն միասնության մասին հուշելով, պաղատում է և հորդորում ասելով. «Աղաչում եմ ձեզ եղբայրներ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ բոլորդ էլ նույն խոսք ունենաք և ձեր մեջ բաժանումներ չլինեն, քանզի հաստատ էինք նույն մտքի և նույն մտածման մեջ»։ Մեկ այլ տեղում էլ Սուրբ Պողոս Արաքյալը ասում է. «Հանդուրժեցեք միմյանց սիրով, ջանացեք պահել հոգու միությունը խաղաղության կապով»։ Իսկ դու կարծում ես, որ կարելի է եկեղեցուց հեռու մնալ և ապրել քեզ համար տարբեր բնակատեղիններ կազմակերպելով, սակայն Ռահաբին, որ կանխավ ձևավորեց եկեղեցին, ասվեց. «Եվ քո հորը, մորը եղբայրներին և քո հոր ամբողջ ընտանիքը կհավաքես քեզ մոտ այս տանը, ով որ քո տնից դուրս գա, ինքը թող իր համար պատասխանատու լինի»։ Եվ զատկի խորուրդը ըստ ելից գրքում արտահայտված օրենքի նույնպես պահանջում էր, որ մորթված գառը իբրև Քրիստոսի նախօրինակ մեկ տան մեջ ուտվի։ Աստված այսպես է ասում. «Տան մեջ պետք է ուտվի այն, միսը տնից դուրս չպիտի հանեք»։ Քրիստոսի մարմինը տիրոջ սրբություն է, չի կարող դուրս հանվել տանից, իսկ հավատացյալների համար միասնական եկեղեցուց բացի այլ տուն չկա։ Այդ տունը, համամտության այդ բնակարանը Սուրբ Հոգին մատնանշում է Սաղմոսներում ասելով. «Աստված բնակեցնում է միայնակներին տան մեջ»։ Միայն այդպես են միայնակները, համամիտները և բարձասիրտներն ապրում Աստծո տան Քրիստոսի եկեղեցու մեջ։ Դրա համար Սուրբ Հոգին հայտնվեց աղավնու տեսքով. «Այն պարզ և խոնարհ կենդանի է, առանց դառը մաղձի, չվիրավորվող և մագիլներով կատաղաբար չպատառոտող, սիրում է մարդկանց բնակարանները և միայն մեկ համատեղ բույն է ճանաչում, որթե ծնության ժամանակ զույգերը միասին են խնամում ձագերին, թռիչքի ժամանակ միմյանցից չեն բաժանվում, փոխադարձ համակեցությամբ են ապրում իրենց կյանքը, համբույրներով վկայում են իրենց համաձայնության և խաղաղության մասին, ամեն ինչում պահպանում են համախոհության օրենքը»։ Եվ եկեղեցում էլ այդպիսի պարզասրտություն պետք է լինի, նույնպիսի սիրո պետք է հասնել։ Եղբայրները սիրո հարցում պետք է օրինակ քաղեն աղավնիներից, իսկ խոնարհությամբ և հանդարտությամբ համեմատվեն գառների և ոչխարների հետ։ Ինչն է քրիստոնյայի սրտում հարուցում գայլերի գազանություն, շների կատաղություն, օձերի մահաբեր խայթոց և ընդհանրապես գազանների արյունարբու վայրագություն։ Հարկ է ուրախանալ, երբ նրանց նման մարդիկ անջատվում են եկեղեցուց, որպեսզի իրենց կատաղի և թունավոր վարակով չկործանեն Քրիստոսի աղավնիներին և գառներին։ Չեն կարող միավորվել, միախառնվել դառնությունն ու քաղցրությունը, խավարն ու լույսը, վատ ու լավ եղանակները, պատերազմն ու խաղաղությունը, անպտղությունն ու պտղաբերությունը, ցամաքն ու ջրի աղբյուրը, փոթորիկն ու անդորը։ Թող ոչ ոք չխորհի, թե բարիները կարող են հեռանալ եկեղեցուց։ Քամին ցորենը չի տարուբերում, իսկ փոթորիկը ծառը արմատախիլ չի անում, եթե ամուր արմատ ունի։ Միայն դատարկ տատասկներն են քշվում քամուց, միայն թույլ ծառերն են ընկնում փոթորկի սլացքից։ Ճիշտ է նրանց նզովում և խոցում Հովհաննես Արաքյալը, ասելով. «Մեր միջից ելան նրանք, բայց մեզնից չէին, որովհետև եթե մեզնից լինեին, ապա մեր մեջ էլ կմնային»։ Հերձվածները հաճախ առաջացել և առաջանում են այն պատճառով, որ կամակոր միտքը խաղաղություն չունի, իսկ խրովություն սերմանող ուխտադրժությունը միությունը չի պահում։ Տերը պահպանելով մեր ազատ կամեցողությունը, թողնում է, որ այս ամենը լինի, որպեսզի ճշմարտությունը փնտրող մեր սրտերի և մտքերի փորձությամբ Երևան գա արժանավորների ջինչ հավատքը։ Դրա մասին է Սուրբ Հոգին կանխասում Արաքյալի միջոցով ասելով. «Բայց պետք է, որ հերձվածներ էլ լինեն ձեր մեջ, որպեսզի ձեր միջից նրանք, որ ընտիր մարդիկ են, Երևան»։ Այսպես են փորձվում հավատարիմները և բացահայտվում հավատուրացները։ Այսպես են դեռ նախքան դատաստանի օրը արդարների հոգիները զատվում անարդարներից և հարդը ցորենից։ Անջատվում են նրանք, որ առանց աստվածային հրամանի ինքնակամ ստանձնում են անխոհեմ զանգվածների առաջնորդությունը առանց օրինական կոչման, այսինքն ձեռնադրության,
Իրենք իրենց առաջնորդ են կարգում եպիսկոպոսի անուն վերագրում իրենց, երբ որևէ մեկը նրանց այն չի շնորել։ Սուրբ հոգին սաղմոսներում նրանց կոչում է գահերի վրա բազմած գործանողներ, հավատի խոց ու վարակ, մարդիկ, ովքեր գայթակղում են օցային լեզվով և հմուտ են ճշմարտության խեղաթյուրման մեջ, կորստաբեր լեզու, որ մահաբեր թույն է տեղում, մարդիկ, որոնց խոսքը քաղցկեղի նման ճարակ է գտնում, իսկ զրույցը յուրաքանչյուրի սրտի մեջ մահացու վարակ ներմուծում։ Նրանց դեմ բարբարում է Տերը իր մոլորվող ժողովրդին ետ և հեռու պահում նրանցից ասելով. «Մի լսեք այն մարգարեների խոսքերը, որ ձեզ համար մարգարեություն են անում, դրանք փուչ բաներ են ասում ձեզ, իրենց սրտի ցնորքներից են խոսում և ոչ թե տիրոջ բերանից»։ Տիրոջ խոսքի դեմ ըմբոստացածներին նրանք ասում են. «Խաղաղություն լինի ձեզ»։ Բոլոր նրանց, ովքեր ընդանում են ըստ իրենց կամակորության կամ յուրաքանչյուրին, ով ընդանում է ըստ իր սրտի մոլորության, ասում են. «Քո գլխին չարիք չի գալու»։ Ես չխոսեցի նրանց հետ, սակայն նրանք մարգարեություններ էին անում։ Եթե իմ խորհրդին հավատարիմ մնային, ապա իմ խոսքերը լսելի կդարձնեին իմ ժողովրդին, ետ կպահեին նրան իր չար ճանապարհներից, իր չար վարքից։ Այս ամենը գրված է Երեմիայի գրքում։ Տերը նրանց է նկարագրում ու մատնանշում ասելով. «Ինձ կենաց ջրի աղբյուրիս լքեց և իր համար ծակ փոսեր փորեց, որոնք ջուր չեն կարող պահել»։ Նորից Երեմիայի գրքում է գրված։ Մի պահ կանգ առնենք այս խոսքերի վրա։ Այս խոսքերը վերաբերվում են պատմության մեջ գոյություն ունեցող բոլոր աղանդներին։ Այս խոսքերը վերաբերվում են բոլոր նրանց, ովքեր վարակված են երկպարակության մեղքով և ցանկանում են Քրիստոսի եկեղեցին մասերի բաժանել։ Սրա մասին Սուրբ Հովհան Ոսկեբերան հայրապետը, Սուրբ Ամբրոսիոսը և այլ հայրեր ասում են, որ նույնիսկ արյան գնով չի մաքրվում այդ չար մեղքը, այսինքն երկպարակությունը։ Գոյություն չունեն եկեղեցիներ կամ մեկ ընդհարական և առաքելական Սուրբ եկեղեցի, որի միջուղն է հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Մնացած բոլոր կրոնական կառույցները կլինեն դրանք ավետարանականներ, ավետարանչականներ, Եհովայի վկաներ, կրոնախառնությամբ զբաղվող յոգիստներ և այլն, սրանք բոլորը հերձվածներ են։ Շարունակենք։ Մինչդեռ մեկից բացի այլ մկրտություն չի կարող լինել, նրանք կարծում են, որ կարող են մկրտել։ Թողնելով կենաց աղբյուրը, նրանք խոստանում են կենսագործ ու փրկարար ջրի շնորը։ Այնտեղ մարդիկ ոչ թե սրբագործվում են, այլ ավելի են պղծվում, մեղքերը ոչ թե սրբվում են, այլ կրկնապատկվում։ Այդպիսի ծնունդը ոչ թե Աստծո համար է զավակներ բերում, այլ Սատանայի։ Խաբեությունից ծնվածները չեն արժանանում ճշմարտության խոստմանը։ Տիրոջ խաղաղության խափանողները մոլեգին հակառակությամբ չեն կարող խաղաղության պարգևին հասնել։ Թող իրենք իրենց չգայթակղեն տիրոջ կողմից ասված մի քանի խոսքերով, որ «Ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ եմ ես նրանց մեջ»։ Ավետարան նախճատողներն ու կեղծ մեկնիչները այս խոսքն են բերում, սակայն սա հաջորդ խոսքն է, իսկ նախորդը նրանք բաց են թողնում, հիշեցնելով մեկը մյուսի մասին նենգորեն լռում են։ Ինչպես իրենք անջատվեցին եկեղեցուց, այնպես էլ հատում են միևնույն խոսքի ամբողջությունը։ Տերը իր աշակերտներին հուշելով մի միանց մեջ պահել համախոհություն և խաղաղություն նրանց ասում է. «Դարձյալ ձեզ ասում եմ, եթե ձեզնից երկուսը միաբանվեն երկրի վրա որևէ խնդրանքի համար, ինչ էլ որ խնդրեն, կկատարվի նրանց համար իմ հոր կողմից, որ երկնքում է, որովհետև ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ ես եմ նրանց մեջ»։ Եվ դրանով ցույց է տալիս, որ շատը տրվում է ոչ թե բազմականակությանը, այլ աղոթողների համախոհությանը։ «Եթե ձեզնից երկուսը միաբանվեն երկրի վրա», ասում է նա։ Այսպիսով Տերը նախ պատվիրեց համերաշխությունը, մատնանշեց համաձայնությունը և սովորեցրեց ճշմարտորեն և վճռականորեն համաձայնվել միմյանց հետ։ Ինչպես մեկը կհամաձայնի մեկ ուրիշին, եթե համամիտ չէ մարմնի, նույն ինքը եկեղեցու և ողջ եղբայրության հետ։ Ինչպես երկուսը կամ երեքը կարող են հավաքվել Քրիստոսի անունով, որոնց մասին հայտնի է, որ անջատվում են Քրիստոսից և նրա ավետարանից։
Չէ՞ որ մենք չենք հեռացել նրանցից, այլ նրանք մեզանից։ Նրանց կողմից տարբեր հավաքներ հաստատելուց հետո առաջացան հերզվածներ եւ բաժանումներ, նրանք լքեցին ճշմարտության հիմքն ու սկիզբը։ Իսկ Տերը խոսում է իր եկեղեցու մասին, խոսում է եկեղեցու մեջ գտնվողների, որ եթե նրանք համամիտ լինեն, եթե իր հիշեցման ու խրատի համաձայն հավաքվելով երկու կամ երեք անձերով միասիրտ աղոթեն, թեև երկուսը կամ երեքը լինեն, նրանք կարող են ստանալ այն, ինչ որ խնդրում են Աստծուց։ Օր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ եմ ես նրանց մեջ, այսինքն պարզ ու խաղաղասեր, աստվածավախ եւ իր պատվիրանները պահող մարդկանց մեջ։ Նմանների մեջ է խոստացել լինել, ինչպես որ երեք մանուկների հետ հրեհնոցում եղավ, երբ շրջապատող բոցի մեջ գոտեպնդեց նրանց ցողի փչմամբ, քանզի նրանք հավատարիմ էին Աստծուն եւ միահոգի, ինչպես որ բանտարկված առաքյալների հետ, քանզի նրանք պարզ էին ու միահոգի, բացեց նրանց համար բանտի դռները եւ դուրս անեց, որպեսզի ժողովրդին փոխանցեն այն խոսքը, որ հավատարմորեն քարոզում էին։ Այսպիսով, երբ Տերն իր պատվիրաններում ասում է, ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ եմ ես նրանց մեջ, ապա եկեղեցին ստեղծողն ու հիմնադրողը մարդկանց եկեղեցուց չի անջատում, այլ հանդիմանելով հավատից հեռացածներին եւ հորդորելով հավատարիմներին խաղաղության մեջ, իր խոսքով ցույց է տալիս, որ ինքը հաճում է լինել երկու կամ երեք միահոգի աղոթողների մեջ, քան բազմաքանակ տարամիտ մարդկանց եւ փոքրաթիվ մարդկանց միահոգի աղոթքով կարելի է ավելին խնդրել, քան բազում մարդկանց անհամաձայն հայցումով։ Սուրբ Կիպրիանոս Կարթագենացի, սիրելիներ, ուրեմն իմացած եղեք, որ քանակը կապ չունի, աղանդավորները հպարտանում են, որ իրենց ավելի շատ հետևողներ կան, նրանք ուրախանում են, որ բազմություն կա իրենց հետ, բայց Տերը ասում է, երկու կամ երեք հոգի էլ միավորվեն իմ անունով, այսինքն ուղիղ հավատով, ուղիղ դավանությամբ, եկեղեցու մեջ, ես նրանց մեջ եմ, այլ ոչ թե աղանդների եւ հերցվածների մեջ, որոնք բաժանվել են Քրիստոսի մարմնից եւ իհարկե չունեն ճիշտ ծնուցում, դրա համար մահն են ժառանգում։ Թող Տերը առատապես օրհնի ամենքիդ, տարածեք Սուրբ Կիպրիանոս Հայրապետի այս հրաշալի քարոզը, տարածեք եւ թող որ բոլորը լսեն, որ Տիրոջ եկեղեցին միասնական է, եւ բոլոր նրանք, ովքեր անջատվում են եկեղեցուց, անջատվում են Աստծուց եւ դառնում եկեղեցու թշնամին։